Բարի լույս արգելի հեռուստադիտողներ, եթերում բաց սենյակն է, մեծ սիրով ասում ենք բարի լույս եւ բարի առավոտ եւ շնորհակալություն ձեր ընտրության համար։ Բարի լույս սիրելի հեռուստադիտողներ, շարունակեք եթերը Ֆորտունայի հետ, մասնավորապես բաց սենյակի, այսօր խոսելու ենք ամենահետաքրքիր նյութերի մասին։ Եվ այսպիսով հարգելի հեռուստադիտողներ, այսօր, այսինքն նոյեմբերի 13-ը, պատմության մեջ մտել է որպես գույների միջազգային օր 1784 թվականին, ֆրանսիացի հայտնի մանկավարժ Վալենտին Հաույը առանց կառավարության և ոչ պետական բարեգործական կազմակերպությունների օգնությամբ, այսինքն լիովին ինքն իր հաշվին, իր տանը բացում է գույների համար նախատեսված աշխարհում առաջին դպրոցը և այդ դպրոցի անվանումն էր աշխատավոր գույների արհեստանոց։ Արհեստանոցի առաջին աշակերտը դա լինում է եկեղեցու գավթի մոտից գտնված Ֆրանսուա դը Լեզյուեր անունով տղան։ Այնուհետև դպրոց են հաճախում նաև ևս ֆրանսիացի 11 երեխաներ, և Հաույը կույրերին ուսուցանելու համար կիրառում էր իր մեթոդը՝ կույրերի համար մտածված ունցիալ տառատեսակի միջոցով։ Իրել է հեռուստադիտողներ, չնայած այն փաստին, որ նա ուներ ֆինանսական լուրջ խնդիրներ, սակայն կարողանում է այնտեղ տպարան ստեղծել և այդ ունցիալ տառատեսակով մի քանի գիրք տպագրել, այդ նրա տպագրած գրքերը հանդիսանում են աշխարհում առաջին կույրերի համար նախատեսված գրքերը, և այդ տառատեսակով էին շարունակվում տպագրվել գրքերը մինչև Բրայլի այբուբենի իհայտ գալը, այդ վեցակետ տառերի իհայտ գալը։ Այսօր, ինչպես արդեն նշեցինք, կույրերի միջազգային օրն է, որը մեզ հնարավորություն է տալիս ևս մեկ անգամ մեր բոլորի ուշադրությունը հրավիրել տեսողության այդ խնդիր ունեցող մարդկանց վրա, մասնավորապես նրանց, ովքեր հավիտյան կորցրել են տեսնելու իրենց ունակությունը և գտնվում են կյանքի շատ դժվար շրջափուլում։ Իհարկե, ինձ թվում է այդ ուշադրություն նրանք պետք է վայելեն բոլոր օրերին, սակայն հատկապես նոյեմբերի 13-ը, որպես կոնկրետ այդ օրվա տոն, պետք է ավելի ուշադրություն մենք դարձնենք։ Եվ եթե մեզ լսում են այն մարդիկ, ովքեր ունեն նման խնդիրներ, ես սրտանց հորդորում եմ նրանց, որպեսզի երբեք չկոտրվեն սիրելի հեռուստադիտողներ, լինեն միշտ ամուր, քանի որ պատմության փորձը ցույց է տալիս, որ ճիշտ է դա ասել, որ լուրջ խնդիր չէ, միանգամայն սխալ կլինի և անհետեր, բայց այդ խնդիրն ունեցող բազմաթիվ մարդիկ հասել են համաշխարհային մեծ հաջողությունների և այսպես ասած ստիմուլ են հանդիսանում կյանքի, ինչպես օրինակ ին կոնկրետ ինձ համար Անդրեա Բոչելին է։ Խնդրում եմ փակակ ձեր մի բացիր Վլադ, քանի որ այդ թեմային մենք անդրադառնալու ենք հաջորդ մեր բաժնում, հարգելի հեռուստադիտողներ, այնպես որ մնացեք մեզ հետ և արդեն կիմանաք, թե հայտնի որ մարդիկ են, որ կույր են եղել, սակայն հասել են հաջողությունների։ Մենք վերադարձանք ծաղավար սիրելի հեռուստադիտողներ և սրտանց ողջունում են բոլոր այն հեռուստադիտողներին, ովքեր հենց նոր միացան Ֆորտունային։ Այսօր կույրերի միջազգային օրն է և մեր օրվա գլխավոր թեման հենց դա է, սիրելի հեռուստադիտողներ։ Այո, և ինչպես առաջին բաժնում նշեցինք, հարգելի հեռուստադիտողներ, այս բաժնում արդեն ավելի մանրամասն պետք է պատմենք և ասենք, թե հայտնի մարդկանցից, ովքեր են եղել կույր, սակայն նրանք հասել են հաջողության, և դա հորդորում է, որ բոլոր կույր մարդիկ ոչ մի կերպ չընկճվեն, և այս նյութը լսելով հասկանան, որ դա թերևս լուրջ խնդիր է, սակայն որ նա կարող է ազդել հասնել հաջողություններին, սխալ է, և այսպիսով առաջինը, որ ամենահայտնի կույր մարդ այն հին ժամանակներից եկած Հոմերոսն է, ում վերագրում են իլիական և ոդիսական գործերը։ Իհարկե, Հոմերոսի անձնական այդ կենսագրության մասին ոչ մի հստակ տեղեկություն հայտնի չէ, սակայն ըստ պատմության ասվում է, որ այն ժամանակաշրջանների երգիչները, բանաստեղծները գրեթե բոլորը կույր են եղել, և ոդիսականի կերպարներից մեկը, պատմիչ Դեմոդոկոսը, ի ծնե ևս կույր է եղել, և շատ հաճախ ասվում է, որ այդ կերպարը հենց Հոմերոսն է և ինքնակենսագրական է հենց իր մասին։ Սիրելի հեռուստադիտողներ, կույրը եղել նաև լեգենդար պայծառատես Բուլղարուհի, կարծում եմ բոլորին քաչ հայտնի Վանգան, նա 13 տարեկանում ուժեղ փոթորկի հոսանքի մեջ է ընկել, փոթորկի հոսանքը նրան քշել է մոտավորապես 2 կիլոմետր, իսկ վերջում նրան գտել են հողերի մեջ թաղված, և այդպիսով նա կուրացել է, այլևս չկարողանալով վերականգնել իր կուրությունը, սակայն ինչպես գիտենք, նա եղել է մեծ պայծառատես և մեծ գուշակությունների հեղինակ է, և նրան է պատկանում այն պայծառատեսությունը կամ այն, ինչը իրականություն կդառնա, ով գիտե, այն փաստը, որ նա նշում էր, որ այլ մոլորակից մի օր մեզ հյուրեր են գալու, և այդ հանդիպումը տեղի ունենալու մոտավորապես 200 տարի անց։ Թերևս դու ճիշտ ես, քանի որ Վանգային ճանաչեն բոլորը, հիմա չէ, բայց հատկապես կար մի ժամանակ, երբ որ մենք դպրոցական էինք, շատ-շատ էր խոսվում նրա մասին, և գրեթե ամեն տարի ասում էին, որ այսօր աշխարհի վերջն է, և այդպես էլ չէր գալիս այդ օրը, իսկ հաջորդ հարգելիներս ռուս մեծ մաթեմատիկոս
հեղինակոս Նիկոլայ Լոբաչևսկին է, որը կուրացել է մեծ տարիքում, սակայն նրա ամենահայտնի գործը Պանգեոմետրիան, մեծ մաթեմատիկոսը արդեն գրել է եւ կույր ժամանակ նա թելադրել է այդ ամեն ինչը իր աշակերտներին եւ նրանք գրի են առել։ Իր կյանքի մայրամուտին կուրացել է նաեւ արգենտինացի բանաստեղծ եւ հրապարակախոս Խորխե Լյուիս Բորխեսը։ Սիրելի հեռուստադիտողներ, մեր հաղորդման առաջին մասում ես փորձեցի խոսել Անդրեա Բոչելի մասին, սակայն իմ գործընկերուհին ինձ ընդհատեց ցույց տալով այդ միանգամից պատմել եւ հետաքրքրությունը թողեցի երկրորդ բաժնի համար։ Եվ անդրադառնամ իմ կողմից շատ սիրելի կատարողներից, իմ ամենասիրելի տենորներից մեկի Անդրեա Բոչելիի մասին, նա եւս գույր է, սիրելի հեռուստադիտողներ, նրա մոտ տեսողական խնդիրները սկսել են շատ մանկուց եւ 12 տարեկանում նա վերջնականապես կուրացել է գլաուկոմա հիվանդության պատճառով, սիրելի հեռուստադիտողներ, սակայն դա նրան չի խանգարել մեծ հաջողությունների հասնել եւ զբաղվել երաժշտությամբ, նա շարունակել է այդ ամենը եւ բացի այդ նա ընդունվել է Պիզայի համալսարանը, որը վերջացրել է իրավաբանի որակավորմամբ։ Պատկերացնում ես, նա համ երգիչ է, համ իրավաբան, կարծում եմ, որ սիրելի հեռուստադիտողներ, դա արդեն իսկ մեծ ցիմուլ է մեզ համար։ Համատեղելի երկու մասնագիտություն, սակայն սիրելի հեռուստադիտողներ, կույր է եղել նաև 70 զայնասկավառակների հեղինակ, աշխարհահռչակ երգիչ Ռեյ Չարլզը, նա ստացել է 17 գրեմի, հանդես է եկել ջազի, ռոքնռոլի, քանտրի եւ բլյուզի բեմերում, նրա ձայնագրությունները ընդգրկված են ԱՄՆ կոնգրեսի գրադարանում, նրան այդ Rolling Stone ամսագիրը նրան ընդգրկել է 100 այդ անմահների ցուցակում իր կատարումների, իր երաժշտական բարձր ճաշակի համար, իսկ Ֆրենկ Սինատրան նշել է, որ Ռեյ Չարլզը շոու բիզնեսի միակ իրական հանճարն է։ Նրա կյանքի եւ մանկության մասին, նրա այդ կուրության եւ մնացած այլ դեպքերի մասին շատ հետաքրքիր ֆիլմ կա, հենց Ռեյ անվանումով, սիրելի հեռուստադիտողներ։ Այո, հարգելիներս, հաջորդ կույր հանճարը Սթիվի Ուանդերն է, որը կուրացել է բժիշկների սխալի պատճառով, երբ որ նորածինների համար նախատեսված ինկուբատորի մեջ են նրան դրել եւ չափից շատ թթվածին են, հա, այնտեղ ու դրել, եւ այնուամենայնիվ Սթիվը դարձավ 20-րդ դարի ամենահայտնի երաժիշտներից մեկը։ Անգլալեզու երկրներում Սթիվի Ուանդեր անունը հասարակ գոյականի է վերածվել եւ օգտագործվում է բոլոր կույրերի համար։ Իսկ ահա Դեյվիդ Բլանկետը, դառնալով Մեծ Բրիտանիայի ներքին գործերի նախարար, իսկական հեղաշրջում կատարեց, քանի որ մինչ այդ ոչ մի կույր մարդ չէր եղել այդպիսի պաշտոնում։ Այս բաժնի համար էլ նախատեսել էինք այսքանը, հարգելի հեռուստադիտողներ, մնացեք։ Այնպես որ շարունակեք դիտել Ֆորտունան, ձեզ սպասում է շատ հետաքրքիր տեսանյութ, այնպես որ մի հեռացեք։ Գնացինք։ Ժամանակակից թենիսի պատմությունը սկսվում է 19-րդ դար երկրորդ կեսից։ Հենց այդ ժամանակ է ստեղծվել խաղը, այդ ժամանակ ունենալով լայն թենիս անվանումը։ Թենիսը ժամանակակից օլիմպիական խաղերի ծրագրում է սկսած առաջին օլիմպիադայից 1896 թվականից, բայց ավելի քան կես դարի ընթացքում, որն ավարտվեց 1988 թվականին։ Սկզբնական շրջանում թենիսը պաշտոնապես համարվել է սիրողական սպորտաձև, առաջին պրոֆեսիոնալ մարզիկները թենիսով զբաղվել են 20-րդ դարի 20-ական թվականներին, իսկ 1960-ականներին սկսվել է, այսպես ասած, բաց ժամանակաշրջանը, որի շրջանակներում բոլոր մրցաշարերը բաց են դարձել, ինչպես սիրողական, այնպես էլ պրոֆեսիոնալ մարզիկների համար, եւ միավորվել են մի քանի խոշոր փուլերի մեջ միջազգային մի շարք կազմակերպությունների կառավարման ներքո։ Սեղանի թենիսի պատմությունը սկսվեց Անգլիայում 19-րդ դարում, որը հանդիսանում էր փակ տարածքներում թենիս խաղալը։ Ժամանակի ընթացքում սարքավորումները փոխվել են եւ սպորտի ժողովրդականությունը մեծացել է ողջ աշխարհում։ 1988-ին սեղանի թենիսը օլիմպիական մարզաձև է համարվել, որը կայացել է Սեուլում։ Թենիսը վերածնվել է Ֆրանսիայում, ֆրանսիացիները խաղում էին ոչ մեծ գնդակով, ձեռքի ափով հարվածելով։ Թենիսի անվանումը առաջացել է ֆրանսերեն թենես բառից, որն էլ նշանակում է բռնել։ Այժմ դժվար է ասել, թե որ երկիրն է համարվում թենիսի հայրենիքը, բայց փաստ է, որ ֆրանսիացիների շնորհիվ այն մեծ ճանաչում ստացավ։ Սկիզբ առնելով 12-րդ դարում խաղը մեծ Սերևայելում արիստոկրատների շրջանում, մինչև ֆրանսիական մեծ հեղափոխությունը, առաջին անգամ իսկական թենիս սկսել են խաղալ 19-րդ դարի կեսերին Ֆրանսիայի Մենաստաններում։ Բրիտանիայում թենիսը լայն տարածում ստացավ 19-րդ դարի 60-ական թվականների կեսերին։ Ողջ աշխարհում անցկացվում են խոշոր մրցանակային ֆոնդով մրցախաղեր։ Թենիսի գլխավոր մրցաշարերն են ԱՄՆ-ի, Ֆրանսիայի, Ավստրալիայի բաց առաջնությունները։ Թենիսի ամենահեղինակավոր մրցաշարերից է Դևիսի գավաթի ամենամի առաջնությունը, որը հիմնադրվել է 1900 թվականին։ Հայաստանում առաջին անգամ թենիսի պաշտոնական մրցումներն անցկացվել են 1924 թվականին։ Սուզաննան Ալբանդյան, Բացենյակ։
Մենք վերադարձանք տաղավար սիրելի հեռուստադիտողներ եւ շարունակելով այս հետաքրքիր թեմաների ընթացքը, հիմա կխոսենք շատ կարեւոր մի բանի մասին, որը մարդու մեջ ըստ իս ամենակարևորներից է։ Հիմա կխոսենք ինքնագնահատականի մասին, սիրելի հեռուստադիտողներ, ինքնագնահատականի մակարդակը ազդում է մարդու բոլոր գործողությունների վրա, հաճախ անձի ինքնագնահատականը ցածր է լինում, սակայն նրա հնարավորություններն ավելի քան բարձր են լինում։ Ինչպես գիտենք, ինքնագնահատականը դրսևորվում է դեռևս մանուկ տարիքից, եւ այդ ձևավորման եփման շրջանը հենց մանկությունն է, այս նրա վրա շատ վատ ազդեցություն է թողնում, օրինակ նեգատիվ շրջապատը, որը կարծում եմ ինքնագնահատականը ավելի քան գցում է, ավելի բարձր ինքնագնահատական սիրելի հեռուստադիտողներ առաջ է գալիս դեպի արդեն երիտասարդ տարիքում, որը չես նկատի արդեն տարիքով ավելի մեծերի մոտ։ Սակայն այն ամենակարևոր բաներից մեկն է, սիրելի հեռուստադիտողներ, մարդու ինքնաձևավորման, ինքնակրթման եւ ինքնադաստիարակման այդ բոլոր փուլերի ընթացքում։ Եվ իմ գործընկերուհի Արփինեն հիմա կասի, թե ինչպես բարձրացնել ինքնագնահատականը, այն հասկանալով եւ գաղափարապես ընդունելով։ Այո, հարգելի հեռուստադիտողներ, ես կներկայացնեմ առաջին տարբերակը, թե ինչ պետք է անել, որպեսզի բարձրանա ինքնագնահատականը եւ որ ինձ թվում է բոլորիս է պետք, պետք չէ այդ ինքնագնահատականը վերածվի ինչ որ ավելի վատ բաների, սակայն վստահ մարդը շատ կարևոր դիրքերի կարող է հասնել եւ այսպիսով առաջինը դադարեք ինքներդ ձեզ համեմատել ուրիշների հետ։ Հավատացեք, որ միշտ կլինեն այնպիսի մարդիկ, որոնցից դուք առավելություններ կունենաք եւ կլինեն նաեւ նրանք, որոնց հանդեպ դուք կունենաք թերություններ, եւ անընդհատ համեմատվելով դուք պարզապես չեք հասցնի ապրել ձեր կյանքը։ Դուք անընդհատ կմտածեք, այսինչից ես այնպես անեմ, որ լավը լինեմ, առաջ գնամ, եւ այդպիսով կանցնի ձեր կյանքը այնպես, որ փորձեք ամենաառաջին հերթին ապրել ինքներդ ձեր կյանքով։ Սիրելի հեռուստադիտողներ, դադարեք քննադատել եւ նախատել ինքներդ ձեզ։ Դուք չեք կարողանա բարձրացնել ձեր ինքնագնահատականը, եթե շարունակաբար քննադատեք ձեր գործողությունները, այն անվանեք վատը, նախատեք ձեր արած գործողությունները, վատը համարեք ձեր կարողությունները։ Հեռու մնացեք այսպես կոչված ինքնաստորացուցիչ արտահայտություններ անել ձեր իսկ անձի նկատմամբ, այնպես որ աշխատեք բոլոր դեպքերում, դա լինի ֆինանսական, ինչ որ հարաբերություններում եւ կյանքի այլ ոլորտներում, ձեզ գնահատելիս միշտ բարձր գնահատել եւ անկախ ամեն ինչից ձեր անձը ներքև չիջեցնել։ Եվ այն դեպքում, հարգելի հեռուստադիտողներ, երբ որ ձեզ կոմպլիմենտ են անում, ես շնորհակալություն հայտնեք հետևյալ խոսքերով, պարզապես ասեք շնորհակալություն։ Իսկ եթե ձեզ անում են հաջողի խոսություններ եւ դուք ասում եք չարժի կամ մի երևելի բան չէ, այդպիսով դուք գցում եք ինքներդ ձեր ինքնագնահատականը, այնպես որ շրջապատում եւս դուք փորձեք իմանալ, թե ինչպես պետք է ինքներդ ձեզ մատուցեք ճիշտ։ Սիրելի հեռուստադիտողներ, օգտագործեք այսպես կոչված աֆիրմացիաները, դրանք նույն հաստատումներն են, օրինակը բերեմ, կարող է բավականին բարդ հնչել, բայց այն հետևյալն է, օգտագործեք ավելի հաճախակի հետևյալ արտահայտությունները. Ես ինձ սիրում եմ, ես դա կարող եմ անել, ես ինձ կարևորում եմ, եւ նմանատիպ այդ գրությունները, կարգախոսները նաեւ կարող եք ինչ-որ սթիքերների տեսքով եւ այլն փակցնեք ինչ-որ ձեր սենյակում պատին եւ այլն։ Դու ինքդ քեզ այդպիսի խոսքեր ասում ես։ Երևի ժամանակ չեմ ունենում։ Այո, հաջորդն այն է, հարգելի հեռուստադիտողներ, որ դուք պետք է ավելի շատ դիտեք այնպիսի հաղորդումներ, այնպիսի սեմինարներ, որոնք որ կբարձրացնեն ձեր տրամադրությունը։ Գիտնականները փաստում են, որ եթե դուք նայում եք տխուր լուրեր, հաղորդումներ, որոնք որ սպանությունների կամ չգիտեմ գողությունների մասին են, անկախ ձեզնից ձեր տրամադրությունը ընկնում է եւ բացասական էմոցիայով է պատվում ձեր դաշտը։ Սակայն նայում եք, եթե լավ ֆիլմեր, դրական, կոմեդիա, այդ դեպքում դրական լիցքերն են պարուրում ձեզ եւ ձեր գնահատականը ավելի է բարձրանում։ Սիրելի հեռուստադիտողներ, փորձեք շփվել ավելի պոզիտիվ եւ ինքնավստահ մարդկանց հետ, ովքեր ձեզ այսպես ասած թևեր կտան եւ որոնք կօգնի բարձրացնել ձեր ինքնագնահատականը։ Եթե դուք շփվում եք վատ եւ նեգատիվ այդպիսի մարդկանց հետ, նրանք ազդում եւ ճնշում են թե ձեզ եւ թե ձեր ինքնագնահատականի վրա, այնպես որ դրանից ձեր ինքնագնահատական անկում է ապրում, այնպես որ շփվեք այնպիսի մարդկանց հետ, ովքեր ձեզ քաջալերում են եւ այդպիսով ավտոմատ այսպես ձեր ինքնագնահատականը բարձրանում է։ Այո,
Եվ ինձ թվում է այդ մարդ Արարածը ճակերտավոր ասաց, հարգելի հարուստադիտողներ, Ֆորտունա Մարզային է, դուք միացեք յուրաքանչյուր առավոտ բաց սենյակին և ձեր տրամադրությունը կբարձրանա։ Հաջորդն այն է, որ սկսեք ուրիշների համար ավելի շատ լավ բաներ անել։ Եթե դուք ձեր դիմացինի համար, ձեր շրջապատի համար լավ բաներ եք անում, այսինքն լավ գործողություններ եք անում, որոնցով որ նրանք ուրախանում են, դուք նրանց շուպիտ եք պարգևում, ապա դրանից բարձրանում է առաջին հերթին ձեր ինքնագնահատականը, նոր երկրորդ հերթին ձեր դիմացինին։ Այնպես որ այսօրվանից սկսում ենք կատարել լավ գործողություններ, փորձենք լինել մեր շրջապատի այն ժպիտիկ մարդը, ով բոլորին ժպիտները պարգևում։ Սիրելի հեռուստադիտողներ, բացի այդ ինքնագնահատականի բարձր լինելու համար շատ անհրաժեշտ է, որպեսզի դուք սիրով անեք այն, ինչով զբաղվում եք, ձեր թեկուզ աշխատանքում դա լինի, անպայման դա սիրով կատարեք և զբաղվեք այն աշխատանքով, որը ձեզ ամենաշատն է դուր գալիս։ Եվ հարգելի հեռուստադիտողներ, այս բաժնի համար էլ պատրաստել էինք այսքանը, ինձ թվում է այս կետերից դուք կընտրեք մի քանիսը և յուրաքանչյուր օր կկատարեք և ավելի բարձր ինքնագնահատական կունենաք, դրական էմոցիաներով կսկսեք ձեր օրը, հարգելի հեռուստադիտողներ։ Շարունակեք մնալ Ֆորտունայի հետ։ Վերադարձանք տաղավար, հարգելի հեռուստադիտողներ, այժմ գտնվում ենք մեր հյուրասրահ բաժնում։ Մեծ սիրով ներկայացնեմ այսօրվա մեր հյուրին՝ Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղի դասախոս, Ֆորտունա հեռուստաընկերությամբ հեռարձակվող լորվա արվեստագետներ ֆիլմաշարի հեղինակ և ռեժիսոր Իվան Անտոնյան։ Բարի լույս։ Բարև ձեզ։ Ինչպես է տրամադրությունը։ Շատ լավ։ Ահա։ Եվ առավոտյան ինչպես եք սկսում, սուրճ, թեյ։ Ճիշտն ասած, առավոտյան իմ առավոտը սկսում եմ նախ եւ առաջ արեգակին նայելով, որովհետեւ յուրաքանչյուր մարդ նայելով արեգակին կենարար հատկություն է ստանում, ինչպես գիտենք, արևելտակյան է։ Այսինքն այն օրերին, երբ որ արև չի լինում, դու ունենում ես տրամադրության անկում։ Չէ, ճիշտն ասած, երբ արև չի լինում, փորձում եմ այդ արևը բնության միջոցով հաղթահարել, ոչ միայն արևին նայել, այլ համահունչ եղանակին շարժվել առաջ։ Այ որպես դասախոս, դրա հետ կապված որևէ առանձնահատկություն կա առավոտները սկսելու, ասենք որևէ նյութեր եք պատրաստում կամ բան։ Ճիշտն ասած, նյութերը առավոտյան չեն պատրաստում, սովորաբար նախապես է պատրաստվում այդ նյութերը, թեմաները, որոնք պետք է դասախոսես։ Ահա։ Երբ վանից եք արդեն աշխատում որպես դասախոս, ինչ առարկա եք դասավանդում, խնդրեմ մի փոքր մանրամասն։ 2016 թվականի հունվար ամսից, դեկտեմբեր հունվար ամսից դասախոսում եմ մշակութագիտություն, մշակութաբանություն առարկան։ Թերևս ձեր մասնագիտության հետ կապ ունի, նկատի ունեմ ուսանող շրջանում, ինչ մասնագիտություն որ դուք ստացել եք, և ինչ այսպես ասած սկզբունքով եք դասավանդում, և դուք լինելով ուսանող ժամանակին, այժմ ինչպես եք փորձում հասկանալ դեպի դասին բերել ուսանողները։ Ճիշտն ասած, յուրաքանչյուր մանկավարժ, յուրաքանչյուր մարդ, ով գործ ունի ուսանողի հետ կամ աշակերտի հետ, նախ եւ առաջ պետք է յուրաքանչյուր աշակերտի հետ իր հոգեբանական հարաբերությունը ստեղծի։ Եվ այդ ժամանակ հենց ինքը կարող է հասնել իր նպատակին։ Փաստորեն դուք կարող եք ասել, որ հասնում եք ձեր նպատակին։ Փառք Աստծո, մինչ այսօր իմ նպատակին հասնում եմ, որովհետև ես իմ ժամանակը չեմ թողնում պարապ լինի, այսպես ասեմ, շարժվում եմ ժամանակին համընթաց և այդ պահին ինչ պետք է անել, անում եմ, որովհետև եթե տվյալ գործը այդ պահին չանես, մյուս պահին արդեն իսկ անցնում ես մյուս աշխատանքներիդ։ Իսկ լավ մի հարց, այ ագրարային համալսարանի բնույթը, նրա այսպես ասած ոլորտային ուղղվածությունը հաշվի առնելով, հեշտ է նրանց մշակութաբանություն դասավանդել։ Ինչի՞ չէ, նույն ծրագիրն է, ոչինչով չի տարբերվում, կապ չունի այդ ծրագիրը, որը որ դու դասախոսում ես, դասախոսական ծրագիրը, որը որ դու դասախոսում ես, թեմաները, կապ չունի ագրարային համալսարանում է, թե տնտեսագիտական համալսարանում։ Ինձ թվում է կարևորը մատուցելու տալու ձևն է և մի քիչ ուսանողներից է կախված, թե ինչպես կընդունեն։ Լավ, անդրադառնանք լորվա արվեստագետներ այդ ֆիլմաշարին, ինչպես եղավ մտահղացումը, երբ ստեղծվեց։ Դե մտահղացման մասին մենք շատ ենք խոսել, խոսել ենք նաև այս տաղավարում։ Նախ եւ առաջ ամեն անգամ ես ասում եմ, ուզում եմ շնորհակալություն հայտնել այս ծրագրի նախաձեռնության ֆիլմաշարի համար, Ֆորտունա հեռուստաընկերությանը և տնորենին Կարեն Արշակյանին, ողջ անձնակազմին, ովքեր
ճանկ ու եռան չխնայեցին եւ ամեն պատեհ պահի եղան իմ կողքին եւ ստեղծագործաբար եւ ընկերաբար որպեսի հաղորդումը կայանա ֆիլմաշարը կայանա այսպես ասեմ որովհետեւ այս նախաձեռնության շրջանակներում կան եւ հաղորդումներ եւ ակնարկներ եւ դիմանկարներ եւ ֆիլմեր ամենակարևորը գալով հասունանալով ծրագիրը դարձել է վերեացվել արդեն ֆիլմերի Կասեմ, որ այս ծրագիրը նախ եւ առաջ նպատակ է հետապնդում ներկայացնել մեր լոռեցի արվեստագետներին ու հատկապես այն արվեստագետներին, ովքեր ապրում են մարզից դուրս եւ մի տեսակ, այսպես ասած, ստվերի մեջ են, բայց եւ այնպես նրանք ունեն մեծ ավատ մեր սերունդների համար։ Այսօր արդեն ծրագիրը լոռվա արվեստագետներ ֆիլմաշարը համարյա թե 1 տարի է ցուցադրվում է Երևանում, Երևանի տարբեր մշակութային օջախներում։ Նարեկացի արվեստի միությունում կայացավ նոր Նորքի գրադարանում կայացավ հանդիպումներ են ունեցել նաև տարբեր մշակութային օջախների հետ ավանի ռադիո մշակույթի սաների հետ հանդիպում ունեցանք մեր ստեղծագործական խմբով մեր լոռու տարածաշրջանում Երևանի տարածաշրջանում միշտ լինում են այդպիսի համագործակցություններ եւ այսպիսով լոռի Երևան մշակութային երկխոսություն է ստեղծվում մարզերից են գնում Երևան Երևանից են գալիս մարզեր այսպես ապրում է մեր մշակույթը եւ ինձ հետաքրքրում է թե ինչ ճակատագիր է սպասվում այդ ծրագրին ասեմ որ այդ ծրագրին լավ ճակատագիր է ստացվում եւ սպասվում որովհետեւ արդեն իսկ կանխորոշված է նրա ապագան հենց սկզբից է կանխորոշվել երբ արդեն տարածվեց եւ ժողովրդի կողմից ունեցավ լայն արձագանք եւ ծրագրում ոչ միայն ֆիլմեր են նկարահանվում ծրագրում ունենք նաև գաղափարներ կրկին արվեստի եւ մշակույթի հետ կապված այ մեր անվանի դերասանուհու ժողովրդական արտիստուհու Ռոզա Մխիթարյանի Կիսանդրին ուրեմն կերտվեց մեր ընկերներից քանդակագործ նկարիչ Համլետ Ջանինյանի կողմից այժմ ավարտվել է Լորուտի դպրոցի նախկին տնորեն Լուսահոգի Գարուշ Դավթյանի Կիսանդրին նաև իր գիրքն է այս պահին պատրաստվում իր ստեղծագործական գործունեության ասեմ որ ընկերները լրիվ ինքնաբուխ են այս ամենը անում եւ շնորհակալ եմ բոլորին շնորհակալ եմ մեր օպերատորներին Ժորա Վարդանյանին Էդգար Օհանյանին Հարութ Հովասափյանին եւ այն տղաներին ովքեր ինձ հետ են ովքեր իմ կողքին են բոլորին շնորհակալություն եմ հայտնում այս ամենը նաեւ հանրապետական թերթերով է լուսաբանվում այս ամենը նաեւ լուսաբանվում է լոռու մարս թերթով ոչ միայն քաղաքային այլև հանրապետական եթերներում է լուսաբանվում այս ամենի մասին։ Ինձ հետաքրքրեց այդ կիսանդրիները ինչ որտեղ տեղադրվելու են։ Այդ կիսանդրին հիմա Ռոզա Մխիթարյանի բնակարանում է, իսկ մյուսը նպատակ է հետապնդում, որ հենց իր պարապած դպրոցում տեղադրվի, այն դպրոցում, որտեղ ավարտել է, որտեղ սովորել եւ ավարտել է մեր մեծ արձակագիրը Հրանտ Մաթևոսյանը, ում եւ պարապել է Գարուշ Դավթյանը։ Այո, անդրադառնալով նորից լոռու արվեստագետներ այդ հաղորդաշարին, բացի արվեստ այդ արվեստի մարդկանցից դուրս, ելում եք պատկերացնում որպես այդ հաղորդման սպառողը ցեզ ու եք համարում առաջինը, որ թիրախային հենց նրանք են։ Ասեմ, որ այս պարագայում բացի չունենք, որովհետև հենց լոռու արվեստագետներ խորագիրը ցույց է տալիս, որ սա արվեստի հետ է կապված, լոռու արվեստագետների, բայց եւ այնպես ասեմ, որ լոռու արվեստագետների շուրջ են համակվում արդեն իսկ Երևանի արվեստագետները, քիչ առաջ ասացի, մենք ֆիլմ ենք նկարանել նաեւ Եղվարդում, Թերեզա Տեր-Սիմոնյանի եւ Էմի Սահակյանի ամուսինների մասին, նրանք լոռիում են ստեղծագործել, երկար տարիներ այսօր գտնում եք լոռվա հետ։ Ինչ որ կապ գտնվում է, դա մենակ լոռու անունն է այդպես արտահայտում, որ պետք է լորեցիները լինեն, բայց ոչ, կան նաև Երևանից, կան նաև Հայաստանի տարբեր կողմերից, այ ուզում եմ իմ շնորհակալությունը հայտնել, ովքեր խոսք ասացին, իսկապես մեր անվանի հաղորդավարին Սարգիս Նաճարյանին, հանրապետության վաստակավոր արտիստով ողջունել են նաև Գրիշ Աղախանյանը, մեր շոումենը, սիրված ճանաչված, ողջունել են նաև
մեջ մեծ-մեծ դերասանները, դերասանուհիները, արվեստին նվիրյալ մարդիկ, բոլորին ուզում եմ իմ շնորհակալություն հայտնել։ Վերադառնալով հարցից, որի պատասխանը այդպես էլ չստացա, տեսեք, պարզ է, որ եթե վերաբերվում է արվեստին, արվեստի հետ կապ ունեցող բոլոր մարդկանց համար դա հետաքրքիր է, և առաջնային, ինչու շեշտեցի բացի բառը, հաշվի առնելով այս փաստը, զուտ դրա համար, իսկ եթե դուրս գանք արվեստի շրջանակներից, կարծում եմ, որ եթե կա նախագիծ, ապա դա պետք է վերաբերվի ոչ միայն տվյալ շրջանակին, այլև դրանից դուրս։ Իսկ եթե նայենք դրանից դուրս, ում ես համարում ամենա, այսպես թիրախային խումբ, ում հետաքրքրում է, այսքան ժամանակ արձագանքներում։ Շատ բարի, հիմա դուք հարց այլ կերպ տվեցիք։ Թիրախային շատ կան մեր քաղաքում, այսպես չեմ կարող ասել, մեր քաղաքում շատ մեծեր են ապրում, որ նրանց կարելի է մեծարել, և այդ մեծարանքը լինի ուսանել է։ Դիտելու համար, որպես սպառում հաղորդման, ասենք ուսանողներն են ավելի շատ դիտում ըստ արձագանքների։ Այ հարցը հիմա դուք շատ ճիշտ տվեցիք, շնորհակալություն, և կան ուսանողներ, և կան հենց արվեստագիտ ընկերներ, կան նաև ոչ մասնագետներ, այսպես ասեմ, այն օր ավելի համահունչ ներկայացնեմ, ովքեր սիրում են, ովքեր նայում են, արվեստագետը չէ, որ միայն արվեստը պետք է սիրի, արվեստը հենց նրա համար է, որ ինչպես գիտենք, միշտ ասում եմ, կատարսիսի օրինակ ունենք, որ մարդը ինքնամաքրման է տանում իրեն, և կարողանում է ազդել հանդիսատեսին, հեռուստադիտողին։ Այսինքն թիրախային խմբերը շատ են, հասկացանք։ Այո։ Եվ այստեղ տեսնում ենք մենք նաև գիրք, կխնդրեմ ներկայացնեք, ինչ խորագրով է գիրքը պատրաստված, ինչ է իր մեջ պարունակում։ Ուրեմն ասեմ, որ Իվան Գոգչյանը իմ հարգարած ուսուցիչ է, արդեն իսկ լուսահոգի, ես իր մահվանից հետո, այսպես ասեմ, հոգու պարտք ունեի ուսուցչի ստալու, և տարիների ընթացքում, այս մի քանի տարիների ընթացքում, խմորվելով, ուզեցի իմ մտածածը տամ թղթին, և արդեն լույս տեսավ գիրքը, կատարված գործը մարդն է, սա խմբագրի կողմից է վերցված, մեր խմբագիրը, ուրեմն մեր մանկավարժական համալսարանի դասախոս, վանասիրական գիտությունների թեկնածու, դոցենտ Արտակ Սարուխանյանն է, շատ լավ մարդ, ուսյալ մարդ, ով ինձ շատ օգնեց այս գործը կայացնելու համար, գեղարվեստական խմբագիրը մեր Անի Շահբազյանն է, ուրեմն տեխնիկական խմբագիրը Ֆահրատ Ափուճանյանն է, Հանրապետության վաստակավոր լրագրող, սրբագրիչները Լիլիթ Գոգչյանն է, հենց մեր հերոսի, գրքի հերոսի դուստրը, Անահիտ Մեջլումյանը, սրբագրիչներից ունենք նաև Լուսինե Խլղացյանին, շնորհակալություն եմ ուզում հայտնել բոլորին, և հատկապես մեծ շնորհակալություն խմբագրին, ով այս ամենը ինձ հետ միասին կյանքի կոչեց, գիրք ունի նաև ենթավերնագիր, անավարտ 10, սա գրելու ընթացքում է ստացվել, յուրաքանչյուր ստեղծագործություն, երբ ես սկսում եմ և ընթացքում ստեղծագործելիս, ասել է, թե հերոսի հետ եմ զրուցում, երբ ուսուցչիս հետ զրուցելիս անավարտ դասն էր, բայց ավելի ճիշտ կատարված գործը մարդն է, այսինքն մարդն է հենց իր գործի տերը, մարդն է ներկայացնում, այստեղ ունենք ուրեմն տողեր, որ ես սիրով կարող եմ ներկայացնել, ստեղծագործության սերմը սիրտն է, սրտի սերմը միտքն է, մտքի սերմը խոսքը, խոսքի սերմը գործը, հետևաբար կատարված գործը մարդն է, Արանյակը, սա հնդիկ ստեղծագործողից է հետ կարկար։ Եվ կխնդրենք նաև շատ հակիրճ, պարզապես ներկայացնել, դուք ասացիք, որ ձեր խոսքն է դասախոսի հետ, այո, ես շատ սիրով կարող եմ ներկայացնել, այստեղ Իվան Գոգչյան մարդու մտավորականի ու սուրճի ղեկավարի մասին է գրված, ուրեմն ունենք անվանի մարդկանցից, Սամվել Խալացյանի մշակույթի վաստակավոր գործչից ունենք, ժողովրդական արտիստուհի մեր Ռոզա Մխիթարյանի խոսքն ունենք այստեղ, մեր պոեզիայի թատրոնի ղեկավար Ջիվան Սարգսյանի խոսքը, Հայաստանի գրողների միության Լոռու բաժան մունքի նախագահ Մամվել Միկոյանը, ունենք նաև այստեղ Աստղիկ Գևորքյանին ժուռնալիստների միության նախագահ, գիրքը վաճառքի կա, այո, գիրքը վաճառքի կա, վաճառվում է,
Այսինքն գոհ եք։ Գոհ եմ, շնորհակալ եմ եւ գոհ եմ առաջինը նրա համար, որ այս հրաշալի գիրքը լույս աշխարհ եկավ։ Ես ասեմ, որ չափերին եւ գրքի հաստությանը ուշադրություն չեմ դարձրել եւ ցանկացած ստեղծագործող ավելի լավ կլինի, որ բովանդակությանը հաշվի առնի։ Այո, իհարկե, կարևոր պարունակությունն է, ոչ թե չափսերը։ Եվ անցում կատարելով այս ամենից, հարց, որ կուզենայի շատ տալ ձեզ, այն նշեցիք, որ դասախոս եք եւ ստեղծագործում եք, որպես այդպեսին, որպես մասնագիտություն, առաջին հերթին ձեզ որտեղ եք պատկերացնում, որպես դասախոս, թե որպես ստեղծագործող։ Դե ստեղծագործողը դա տաղանդ է, տաղանդի արտահայտում է, լավ կլինի չկապենք մասնագիտության հետ։ Դե, բայց նայել իր տաղանդունի։ Բայց այդ նաևս տաղանդ է պահանջում։ Պահանջում։ Դասախոսելու համար տաղանդ է հարկավոր։ Ես ավելի շատ կասեի, որ դասախոսելու համար պետք է խելք, միտք եւ մասնագիտությանը տիրապետում։ Դե պրակտիկ փորձը ցույց է տալիս, որ ոչ բոլորը, ովքեր նրանք ունեն բարձր գիտելիքներ, կարողանում են դասախոսել, բայց այնուամենայնիվ օրինակ գրողները, դա եւս ես համարում եմ մասնագիտություն, քանի որ գրելը մասնագիտություն է, գրողը մասնագիտություն է։ Երբ որ դուք ունենում եք գրքերի վաճառ, դրանից եկամուտ եք ունենում հետեւապես։ Դուք ստեղծագործում եք։ Գրողը մասնագիտություն չի համարում։ Լավ, այնուամենայնիվ բացառելով մասնագիտություն բառը, ձեզ ավելի շատ դասախոս եք համարում, թե ստեղծագործ։ Դասախոս ինձ համար ուղղակի աշխատանք է, որը կատարում ենք, ասես ոնց մյուս աշխատողները, մյուս դասախոսները, իսկ տաղանդը ստեղծագործելը դա արդեն այլ է, դա իմ հոբին է, դա իմ կյանքն է, դա իմ առօրյան է, որով շարժվում եմ, եւ շնորհակալ եմ Աստծուն, որ այդ ամենը ինձ տրվել է, եւ ուզում եմ, քանի որ գրքի մասին խոսեցինք, մեկ քառատող, մի քանի տող ներկայացնել, ասես ասեմ Իվան Գոգչյանից։ Աղոթել եմ ես Նաիրյան երկրի ու նրա գալի քորերի համար։ Քայլել պատմության քարուղիներով դեռ հայկից եկող դարերում հազար։ Ու մեծերի հետ շատ եմ զրուցել։ Խոնարվել սիրով Մեսրոպ Մաշտոցի Սուրբ Գերեզմանին։ Երկունք եմ ապրել ես աստվածային, ու մոմեր, մոմեր, մոմեր եմ վառել։ Ցանել եմ տարվա ու տարիների, եկող դարերի համար եմ ցանել, ու քանի, քանի սերունդներ բարի, լուսավոր մտքիս թրիչքն են առել։ Իվան Գոգչյան։ Շնորհակալություն։ Եվ այսպես մի փոքր արդեն ամփոփենք, հա, թե ինչ է սպասվում Իվան Անտոնյանին, թե ստեղծագործական առումով, թե որպես դասախոս։ Ընդհանրապես ես, երբ ես հարցը տալիս են եւ առօրյայում զրուցում ենք, ասում եմ, մարդը երբեք չի կարող ասել իր վաղվա օրը ինչ է լինելու։ Չէ, ոչ թե ինչ է լինելու, այլ դուք ինչ եք մտածում, ինչ կլինի։ Տեսլական կոչվածը։ Հա, տեսլական կոչվածը, էլի ասեմ, որ կապված է ապագայի հետ, գալիքի հետ։ Ճիշտն ասած չեմ կարող ասել, բայց դրական լիցքերով եմ պատված, դրական լիցքերով եմ լցված, որ ամեն օրը մենք սկսենք լավ տրամադրությամբ, եւ հենց ընտանիքից է գալիս լավ տրամադրությունը, հենց առավոտյան բարելույսից է գալիս։ Այսինքն առաջիկայում նոր ծրագրեր չկան դեռ։ Կան, նոր ծրագրեր միշտ կան, բայց ես սպասում եմ։ Ծրագրեր շատ ունենք, այս ֆիլմաշարը արդեն իսկ իր շրջանակներից դուրս է եկել, ինչպես ասացինք, նոր ծրագրերը այդ, որ ասացի, Կիսանդրին է, Ուսուցչապետի, Գարուշ Դավթյանի եւ իր գրքի լույս ընծայումը, որը արդեն իսկ պատրաստվում է, հետո կտեսնենք էլ ինչ են կանում, շատ ծրագրեր ունենք։ Ժամանակը ցույց կտա։ Մաղթում եմ ձեզ ստեղծագործական նոր, այսպես ասած, նոր ձեռքբերումներ, ու ամենակարևորը նոր գրքեր, ըստ իս դա ամենամնային բաներից մեկն է, որը հետագայում թե ձեր կենտանության օրոք, թե հարյուրավոր տարիներ անց հաստատ կարծում եմ, որ մեծ առանգություն եւ մեծ, այսպես ասած, խոսք է մնում։ Եվ մեր եթերաժամը, այո, մեր եթերաժամը մոտեցավ իր ավարտին, խնդրեմ ձեր խոսքը մեր հեռուստադիտողին։ Մեր հեռուստադիտողին ինչ կմաղթեմ, որ բարի լինեն, այն իրենց մտածած բարի բառը ասեն դիմացինին, այսպիսի քառատող ունենք, ասում են, «Էլ ի՞նչ ենք ուզում մենք այս աշխարից, երբ սովորական մի բարի բառից աշխարն էլ ասես բարի է դառնում»։
երբ քո մտքի լավ բանը դու փոխանցում ես, արդեն իսկ դա է դառնում քոնը, ոչ թե քո մեջ որ կա։ Ցանկանում եմ, որ Աստծո կամեցողությամբ, այսպես ասեմ, լավ լինի, ինչպես որ սկզբում ասեցինք, այդ բարի արևը տարածվի բոլորիս, եւ հոգում, եւ սրտում, եւ մի քիչ էլ մեր երկրի վիճակը լավ լինի։ Մենք կարողանանք ինչ որ բան անենք, որ լավ լինի, նախ եւ առաջ պիտի անենք նոր պահանջենք։ Այո, իսկապես հրաշալի է, շնորհակալություն, եւ մենք շարժվում ենք առաջ։ Սիրելի հեռուստադիտողներ, մնացեք Ֆորտունա Մարզայինի հետ։ Սիրելի հեռուստադիտողներ, այժմ մեր եթերում գեղեցիկ բանաստեղծական կատարում է Արթուր Ուտմազյանի մատուցմամբ։ Վարքյան Նրանցք, վերադառնանք տաղավար, հարգելի հեռուստադիտողներ, մնացեք Ֆորտունայի հետ։ Վերադարձանք տաղավար, հարգելի հեռուստադիտողներ, շնորհակալություն Ֆորտունա Մարզայինը ընտրելու համար, հիշեցնենք, որ մեզ կարող եք հետևել նաև on-line հարթակներում www.fortunatv.am և մեր YouTube-յան կայքերում Ֆորտունա Մեկ TV։ Այս բաժնում էլ պատրաստել ենք շատ հետաքրքիր նյութ, հարգելի հեռուստադիտողներ, 7 նոր փաստեր մեր ուղեղի աշխատանքի մասին։ Եվ այս փաստերը ոչ միայն հետաքրքրաշարժ են, այլ նաև օգտակար են նրանք իմանալը։ Եվ այսպիսով առաջինն այն է, որ ձեր սիրելի երգը այն է, որը էմոցիոնալ առումով ձեզ կապում է որևէ իրադարձության հետ, եւ դա ապացուցված է գիտականորեն։ Եվ ինձ թվում է սա ճիշտ է, քանի որ այն երգը, որ մենք շատ ենք սիրում, անընդհատ լսելով նույն հիշողությունը կամ նույն պատկերները անընդհատ մենք հիշում ենք։ Կարծում եմ, որ բոլորի մոտ էլ եղել է նման բան, կա նրան բոլորի համար էլ մի երաժշտություն, որը լսելով նրանց մեջ ամեն ինչ արթնանում է, հիշողությունները նոր վարգույն։ Այսպես ասում են, հոգիս տակնու վրա է անում։ Այնպես որ, հարգելի հեռուստադիտողներ, դա գիտականորեն ապացուցված փաստ է, այնպես որ չսարմանաք։ Եվս մեկ գիտականորեն ապացուցված փաստ, սիրելի հեռուստադիտողներ, դա այն է, որ եթե որքան գումար եք ծախսում դուք ուրիշների վրա, դուք դրանից ավելի երջանիկ եք դառնում։ Իհարկե, վաստակած գումարը մարդ ինքն իր վրա ծախսելով եւս բավականություն է ստանում, բայց ապացուցված է, որ երբ որ դու այդ վաստակած գումարը ուրիշի վրա ես ծախսում, դու դրանից ավելի մեծ բավարարվածություն ես ունենում, ավելի երջանիկ ես դառնում։ Կարծում եմ, որ բնության օրենքներին չի կարելի հակասել։ Այո, թերևս սա մեր նախկին թեմաների հետ էր կապված, երբ որ դիմացինի դու լավ դրական լիցքեր ես տալիս, այդ նույնը գալիս է նաև քեզ, ուղղակի այս դեպքում առաջկաների առումով, այո, ֆինանսական առումով է։ Եվ երրորդը այն է, որ մեզնից շատերը անընդհատ բացասաբար են մտածում, սա եւս փաստ է, ապացուցված փաստ է, որ երկիր մոլորակի բնակչության մոտ կեսը տարապում է քրոնիկ դեպրեսիայով եւ տագնապի սինդրոմով, որը սարսափելի է, եթե պատկերացնում ենք, որ ուղիղ կեսը տարապում է այդ սինդրոմներով, գրեթե նույնքան տոկոս մարդիկ էլ կախվածության մեջ են հոգեմետ նյութերի օգտագործումից, եթե հոգեբուժարանների այդ ստանդարտները չփոխվեին 20-րդ դարում, ապա հավատացեք, հարգելի հեռուստադիտողներ, որ մեզնից շատ շատերը կգտնվեին հոգեբուժարաններում։ Սիրելի հեռուստադիտողներ, ապացուցված է նաև, որ այս կրոնական որոշակի այդ պրակտիկաներ, գործողություններ, մասնավորապես այս դեպքում աղոթքը, նվազեցնում է ստրեսի մակարդակը, օրինակ կամ բուդդիստների մոտ այդ մեդիտացիաներ կոչվածը, եւ որքան մարդիկ ավելի հաճախ են աղոթում, նրանց մոտ ստրեսի մակարդակը ավելի իջնում է։ Չեմ կարող հստակ ասել, սա որևէ գիտական օրենքներին ենթարկվող բնույթ ունի թե ոչ, բայց ամեն դեպքում։ Այո։ Հաջորդը հետևյալն է, որ ստրեսը վարակիչ է, եթե դուք անընդհատ շփվում եք այնպիսի մարդկանց հետ, ովքեր դեպրեսիայով են տարապում, ովքեր միշտ ունենում են ցածր տրամադրություն, ապա հավատացած եղեք, որ ինչքան էլ դուք լինեք դրական անձնավորություն, ինչքան էլ դուք լինեք ուրախ, զվարթ, անպայման այդ վարակը նաև կգա ձեզ մոտ, եւ կամ աշխատեք այդ ստրեսային իրավիճակից հանել ձեզ շրջապատող մարդկանց, այսինքն դուք եղեք այդ շրջապատի դրական լիցքներ շնչողը, կամ էլ պարզապես, եթե ցանկանում եք ունենալ բարձր տրամադրություն, լավ առօրյա, շփվեք այնպիսի մարդկանց հետ, ովքեր որ ձեզ տալիս են դրականը։ Սիրելի հեռուստադիտողներ, հիմա կխոսեմ մի փաստի մասին, որը ինձ շատ զարմացրեց, ես կոնկրետ առաջին անգամ էի լսում, երբ որ կարդում էի նյութը, այն հետևյալն է, սիրելի հեռուստադիտողներ, եթե դուք որոշումներ եք կայացնում օտար լեզվով, այն ավելի ռացիոնալ է դառնում, ավելի հստակ, դա ապացուցել են Չիկագոյի համալսարանի գիտնականները, նրանց այդ արտահայտած միտքը հետևյալն է, որ եթե դուք ցանկանում եք որևէ բան անել, եւ դա մտածում եք օտար լեզվով, դրա իրականացման մասին, ապա դուք զերծեք
մնում էմոցիաներից եւ ավելի ռեալ ձևով եք պատկերացնում, այսպես ասած, տրամաբանության շրջանակներում։ Այո։ Եվ վերջինը այս բաժնի համար այն է, որ խելացի մարդիկ թերագնահատում են իրենց, իսկ հիմարները գերագնահատում են։ Ինձ թվում է սա ճիշտ է, քանի որ այն մարդը, որը որ խելացի է, ինչ որ բան կարդացած է, նա մտածում է, կարող է ես մոռանամ կամ ես այս բանը չեմ կարող ճիշտ անել, եւ այլն, իսկ այն մարդիկ, ովքեր որ խելացի չեն, ավելի ինքնավստահ են, քանի որ ոչինչ չգիտեն։ Եվ այսպիսով դա կոչվում է Դանինգ-Կրյուգերի էֆեկտ, նաեւ այն փաստը կա, որ 18-ից 33 տարեկան մարդիկ ամենադեպրեսիվն են համարվում, ընտանիք, կրթություն, աշխատանք, դրանք բոլորը առաջ են բերում ուժեղ սթրեսներ, եւ կարելի է ասել այն տարիները, որ մենք համարում ենք ծաղկուն շրջան, ավելի շատ դեպրեսիա եւ սթրես են իրենց մեջ պարունակում, քան մնացյալ տարիները։ Այնպես որ հարգելի հեռուստադիտողներ, փորձեք ձեզ դրական լիցքերով պարուրել։ Իսկ մենք Վլադ շարժվենք առաջ եւ գնանք դեպի տատիկի դեղատոմսը։ Այո, տեսնենք թե մեր տատիկն այսօր ինչ է ուղարկել մեզ։ Տատիկի դեղատոմս բաժնում ենք այժմ գտնվում հարգելի Ֆորտունասեր հեռուստադիտողներ, եւ այս անգամ տատիկը մեզ ուղարկել է Սամիթի հետ կապված բաղադրատոմսեր։ Սիրելի հեռուստադիտողներ, Սամիթը գալիս շատ հայտնի է դեռ հին աշխարհում, այսպես այն եղել է դեռևս հին Հռոմում, Հունաստանում եւ նույնիսկ Եգիպտոսում, սիրելի հեռուստադիտողներ։ Անցել են հազարամյակներ, բայց այսօր էլ այն կա եւ լայն կիրառություն ունի, օգտագործվում է բժշկության, խոհարարության, կոսմետոլոգիայի, ինչպես նաեւ արոմաթերապիայի մեջ։ Սամիթը կարելի ասել իսկական վիտամինների հավաքածու է, նրա մեջ կան բավականին մեծ թվով վիտամիններ, մասնավորապես C վիտամին, կարոտին, վիտամին B, նիկոտինաթթու եւ այլն։ Այն նաեւ պարունակում է շատ օգտակար միկրոէլեմենտներ, օրինակ կալցիումային աղեր, կալիում, երկաթ, ֆոսֆոր եւ նմանատիպ այլ շատ օգտակար նյութեր։ Փորձը ցույց է տվել, որ Սամիթը շատ օգտակար է հիպերտոնիկների համար, այրանջնշումն իջեցնելու համար, նաեւ շատ օգտակար է աղեստամոքսային խնդիրների դեպքում։ Այո, եւ բացի վերը նշված Վլադի նշած այդ հիվանդություններին հարգելի հեռուստադիտողներ, տնային պայմաններում Սամիթը նաեւ շատ օգտակար է կոսմետիկ այդ միջոց է հանդիսանում։ Բանն այն է, որ Սամիթի թերթիկները պարունակում են նաեւ մեծ քանակությամբ ֆիտոնցիդներ, բուսական հակաբիոտիկներ, որոնք դիմակների մեջ օգտագործելով դուք կարող եք ձեր մաշկը ավելի թարմացնել, բորբոքված ակնեների եւ բզուկների դեմ պայքարել։ Եվ Սամիթի հիանալի հատկություններից մեկն էլ այն է, որ շատ լավ պայքարի միջոց է ծովային հիվանդությունների դեմ, եւ ես կասեմ այդ բաղադրությունը, թե ինչ պետք է անել, որպեսզի այն օգտակար լինի։ Դրա համար անհրաժեշտ է Սամիթի աղացած սերմերից թուրմ պատրաստել։ 2 թեյի գդալ սերմին ավելացրեք 1 բաժակ եռացրած ջուր, այդ խառնուրդը պետք է թողնեք, որպեսզի թրմվի 30 րոպե, եւ ընդունեք առավոտյան եւ երեկոյան կես բաժակից։ Անհրաժեշտության դեպքում կարելի է նաեւ օգտագործել օրվա ընթացքում 3 անգամ։ Բացի այդ, Սամիթի թուրմը օգտագործվում է որպես ախորժակը լավացնող միջոց, ինչպես նաև այն շատ լավ հանգստացնող միջոց է, երբեմն օգտագործվում է որպես այդ նյարդեր թուլացնող եւ քնաբեր հատկությունները ոշտված միջոց։ Այս նպատակով թուրմ պատրաստելու համար անհրաժեշտ է վերցնել կրկին 2 թեյի գդալ Սամիթի սերմ, ավելացնել 400 մգ եռացրած ջուր, թողնել 30 րոպե, որպեսզի այն թրմվի, եւ ընդունել կես բաժակից օրվա մեջ 3-ից 4 անգամ, սիրելի հեռուստադիտողներ։ Այո, եւ վերջինը, որը որ պետք է ներկայացնենք, եթե ձեր ատամները եւ լնդերը զգայուն են բերանի խորոչի ողողման լուծույթների հանդեպ, կարելի է օգտագործել այլընտրանքային եղանակներ, եւ մասնագետները խորհուրդ են տալիս օգտագործել խոտաբույսեր բերանի խորոչի այդ բակտերիաների դեմ պայքարելու համար, եւ դրանցից մեկն էլ հենց Սամիթի թուրմն է, կամ թուրմ պատրաստեք Սամիթից եւ ողողեք ձեր բերանը, խորոչը, կամ էլ ուղակի Սամիթի սերմեր ծամեք, քանի որ Սամիթն ունի բնական գունանյութ, քլորոֆիլ, իսկ այն ունի հոտազերծող ու թարմացնող հատկություն։ Այդ իսկ պատճառով խորհուրդ են տալիս օգտագործել, նույն նպատակի համար կարող են ծառայել նաեւ համեմն ու մաղադանոսը։ Այսօրվա համար մեր տատիկը Սամիթի հետ կապված ուղարկել էր այսքան տեղեկություն, այնպես որ շատ կարևոր տեղեկություն։ Այո, շատ կարևոր եւ օգտակար, այնպես որ հետեւեք մեր տատիկի այդ ուղարկած բաղադրատոմսերին եւ անմիջապես դուք կսկսաք տարբերությունը։ Իսկ այժմ Վլադ, շարժվենք առաջ եւ մեզ մոտ հիմա շատ օգտակար տեսանյութ է։ Շարունակեք մնալ Ֆորտունայի հետ եւ բացահայտեք շատ կարևոր բաներ ձեր կյանքում։
Հին Հունաստանում եւ հռոմեական կայսրության ժամանակաշրջանում սամիթի մասին բանաստեղծություններ եւ պոեմներ են գրել։ Նրանք գտնում էին, որ սամիթն իր հոտով ու գեղեցկությամբ հետ չի մնում մյուս ծաղիկներից, անգամ վարդերից, եւ այդ պատճառով էլ հնում ամենաթանկագին ծաղկեփնջերի մեջ անպայման տեղ է գտել նաեւ սամիթը։ Դեռ այն ժամանակ մարդկանց ծանոթ են եղել սամիթի սննդարար ու բուժական հատկությունները, նրա միջոցով պայքարել են նաեւ մակաբույծ միջատների դեմ։ Ներկայումս էլ սամիթն օգտագործվում է բժշկության մեջ, բավական է նշել, որ այն հարուստ է C վիտամինով։ 5 գրամ սամիթ ուտելով ապահովվում է օրգանիզմի C վիտամինի պահանջի 10%-ը։ Պիտանի են նրա թե տերևները եւ թե սերմերը։ Փորձերը ցույց են տվել, որ սամիթը իջեցնում է զարկերակային արյան ճնշումը, լայնացնում է անոթները, արագացնում սրտի աշխատանքը եւ ուժեղացնում է միզարտադրությունը։ Գտնում են, որ այն օգտակար է նաեւ մարսողության խանգարման, անքնության, բրոնխիալ ասթմայի բուժման համար։ Սամիթի բուժիչ հատկությունը բացատրվում է նրա մեջ եթերային յուղի մեծ քանակությամբ վիտամին C-ի, պրովիտամին A-ի եւ այլ նյութերի առկայությամբ։ Յուղերով ավելի հարուստ են սերմերը, մոտավորապես 20%։ Սամիթի ջուրը մեծ կիրառություն ունի մանկական պրակտիկայում, որպես աղիներից գազերի հեռացմանը նպաստող միջոց։ Այն ունի նաեւ խորխաբեր հատկություն, կարծիք կա, որ այն կերակրող մայրերի մոտ ուժեղացնում է կաթնարտադրության պրոցեսները։ Սամիթի թուրմը նաև լավացնում է ախորժակը եւ երբեմն այն նույնիսկ ընդունում են որպես նյարդերը թուլացնող, հանգստացնող ու քնաբեր միջոց։ Եթե ձեր ատամները եւ լնդերը զգայուն են բերանի խորոչի ողողման լուծույթների հանդեպ, կարելի է օգտագործել այլ ընտրանքային եղանակներ։ Մասնագետները խորհուրդ են տալիս օգտագործել խոտաբույսեր բերանի խորոչի բակտերիաների դեմ պայքարելու համար։ Օրինակ, բրիտանացի ատամնաբույժները խորհուրդ են տալիս ծամել սամիթի սերմ կամ դրանից թեյ պատրաստել, քանի որ սամիթն ունի բնական գունանյութ քլորոֆիլ, իսկ այն ունի խոտազերծող ու թարմացնող հատկություն։ Նույն նպատակի համար կարող են ծառայել նաև համեմնու մաղադանոսը։ Սյուզաննան Ալբանդյան, Բացենյակ։ Այսօրվա մեր վերջին բաժնում են գտնվում, հարգելի հեռուստադիտողներ, այս բաժնում էլ փորձել ենք ձեզ համար պատրաստել հետաքրքիր և զարմանալի փաստեր տարբեր թեմաներով։ Առաջինն այն է, որ կոյաբզեզները ունակ են կողմնորոշվել տարածության մեջ, նույնիսկ այն դեպքում, երբ ոչինչ հնարավոր չէ տեսնել բացի իր կաթինից և մի քանի վառ աստղերից։ Սա մեր մոլորակի միակ միջատն է, որը կարողանում է կազմել իր ուղին կախված երկնային մարմինների դիրքից։ Հրաշալի հատկություն է։ Ֆուտբոլ բարի ցակման մասին այժմ կխոսենք։ Իհարկե բոլորին հատնի է, որ ֆուտ եւ բոլ ոտք գումարած գնդակ այս բարակապակցությունն է, այս արտահայտությունն է իր մեջ ներառում ֆուտբոլ բարը, բայց պետք է նշեմ, որ ի սկզբանե այն հարվածելու հետ կապ չունի, սիրելի հեռուստադիտողներ, այն իր մեջ ներառում է ընդամենը այն փաստը, որ ֆուտբոլ անվանում էին այն մարդկանց խաղը, ովքեր ձիու վրա չէին, նրանք գետնի վրա էին խաղում եւ դա ավելի հասարակ խաղ էր համարվում։ Եւ հաջորդ հետաքրքիր եւ մանալի տեղեկությունն այն է, որ 2007 թվականին Facebook-ի հիմնադիր Մարկ Ցուկերբերգը հրավիրում է նկարիչ Դեյվիդ Չոին պատկերազարդել գրասենյակի պատկերը, չնայած նրան, որ Facebook-ի բիզնես նախագիծը Չոին թվում էր աբսուրդային եւ անիմաստ, ու լինելով ազարտային խաղացող, նա գերադասում է աշխատավարձը ստանալ ոչ թե գումարի տեսքով, այլ ակցիաների տեսքով, եւ այժմ Չոյի ակցիաների գինը գնահատվում է 200 միլիոն։ Սիրելի հեռուստադիտողներ, հիմա կխոսեմ մի շատ հետաքրքիր էֆեկտի մասին, որը ինձ թվում է ավելի շատ կհետաքրքրի իգական ձեռի ներկայացուցիչներին, այսպես կոչված cheerleadership էֆեկտը, գիտականորեն ապացուցված դա հոգեբանական ֆենոմեն է, ինչի մասին է խոսքը։ Դրայությունը կայանում է նրանում, որ աղջիկները խմբերում ավելի գեղեցիկ են երևում, երբ աղջիկները մի քանիսն են, նրանք ավելի գեղեցիկ, ավելի տեսանելի են, սակայն երբ որ նրանք լինում են առանձին, նրանց տեսքը բոլորովին այլ է եւ գուցե այդ պահին ձեր աչքին գեղեցիկ չտվան։ Չնայած ինչպես ասում են, տգեղ աղջիկներ չկան։ Ես ինքս կարող եմ փաստել, որ դա ճիշտ տեղեկություն է, քանի որ շատ է լինում, երբ որ մենք խմբով նկարվում ենք աղջիկներով եւ գրեթե բոլորս մեզ հավանում ենք, սակայն նույն օրը, նույն դիրքով կարող ենք նկարվել մենք առանձին, սակայն ինչ որ մի բան ինչևից է այն չի լինում։ Եվ հաջորդ տեղեկությունն այն է, որ 1978 թվականին 19-ամյա օթաչու Ֆրեդերիկ Վալենտիչը թռչելով Ավստրալիայի վրայով կապնվում է Մելբուրնի օթային երթևեկության կառավարման հետ եւ հաղորդում, որ իրեն հետեւում է տարօրինակ օթանավ։ Օթաչուի վերջին հաղորդագրությունն այսպիսին էր. «Այս տարօրինակ օբյեկտը կրկին կախվել է իմ վրա. Այն կախված է եւ այն ինքնաթիռ չէ»։ Դրանից հետո Վալենտիչի ինքնաթիռը անհետացա եւ մինչ այսօր նրա ճակատագրի մասին ոչինչ հայտնի չէ։ Շարունակելով շատ հետաքրքիր այս թեմաների ընթացքը, ներեցեք
Ներեք իմ ֆրանսերեն այսպիսի արտահայտություն կա գուցե մեծամասնությունը լսած լինի սրա մասին, սա ժարգոնային արտահայտություն է, որը սովորաբար արտահայտում էին որևէ անպարկեշտ խոսքից հետո, դա օգտագործվում էր մոտավորապես 19-րդ դարում, իհարկե սա հիմա այդքան էլ ակտուալ չէ, սակայն ինչումն էր կայանում բանը, այդ ժամանակներում Անգլիայում հաճախ մարդիկ օգտագործում էին ֆրանսերեն բառեր, որպեսզի դրանով ցույց տային իրենց կրթվածության մակարդակը բարձրաշխարհի դիրքը, սակայն լավ հասկանալով այն փաստը, որ դիմացին իր իր հետ խոսողը ֆրանսերեն չի հասկանում, նրանք ստիպված են լինում ասել ներեք իմ ֆրանսերենը, հետագայում սկսեցին ներեք իմ ֆրանսերենը արտահայտությամբ նրանք ուղարկել նաև որոշ այոյանքներ, որոնք օգտագործում էին իբր թե ֆրանսերեն։ Այո, և հաջորդ իսկապես հետաքրքիր տխուր, բայց հետաքրքիր փաստը հետևյալն է, տխրահռչակ սերիական մարդասպան Ռիչարդ Չեյսը կատարում էր իր չարագործությունները միայն այն տներում, որոնց մուտքի դուրը կողպված չէր, և նա բացատրում էր հետևյալ կերպ, նա համարում էր, որ կողպված դուրը վկայում է այն մասին, որ նա սպասված հյուր չէ։ Եվ խոսենք մրջյունների մասին, մի փոքր շատ հետաքրքիր փաստ, որոշ մրջյուններ ունակ են ճանաչել իրենց հայլու մեջ, փորձարկման ընթացքում նրանք նկատում և մաքրում են իրենց վրա կսված գունային կետերը, բայց երբ կետերը անտեսանելի էին, պատկերացնում եք ասենք մարդու անզեն աչքի համար դրանք տեսանելի չեն, մրջյունները դրանք չեն մաքրում ուղղակի։ Այո, և հարգելի հեռուստադիտողներ, այսօրվա համար պատրաստել էինք այսքանը, շնորհակալություն ձեր օրը մեզ հետ սկսելու համար, շարունակեք մնալ Ֆորտունա Մարզայինի հետ, և վերջում եւս մեկ անգամ հիշեցնեմ մեր օնլայն հարթակները 3w.fortunatv.am և մեր YouTube-յան կայքեջը Fortuna 1 TV, շնորհակալություն մեզ ընտրելու համար։ Շատ շնորհակալություն սիրելի հեռուստադիտողներ, որ ձեր թանկարժեք ժամանակ անցկացնում եք մեզ հետ, մենք հոստանում ենք լինել միշտ հետաքրքիր և գունագեղ և ամեն օր զարդարել ձեր օրը ձեր առօրյան սիրելի հեռուստադիտողներ, հաջողություն։ Ցտեսություն։